Ողջույն բարեկամներ, այսօրվա նորություններն այնքան շատ են, որ ես չգիտեմ նույնիսկ որտեղից սկսել։ Իրոք եւ դրսից եւ ներսից եւ քաղաքական եւ համաշխարհային կարևոր իրադարձությունները, որոնք ուղիղ վերաբերում են մեզ, չափազանց շատ են։ Բայց թերևս սկսեմ մի նորությունից, որ իմ համար անակնկալ է, ես ուզում եմ միասին լսենք դա։ Դեմ Փետրվարի 16-ին ժամը 10:00 Հետաքրքիր է ինչով, որ ես կարծում եի կուսակցությունը, որը շատ կարևոր տեղաշարժեր կարող է ապահովել Հայաստանի քաղաքական դաշտում, մտածում էի ինքը կակտիվան այն ժամանակ, երբ Վարդան Ղուկասյանը դուրս գա։ Բայց փաստորեն փետրվարի 16-ին կուսակցությունը հրավիրում է համագումար։ Ընդ որում Վարդան Ղուկասյանն ասում է ինքը մասնակցելու է։ Ես ուղղակի ամբողջ բանը ես չլսեցինք միասին։ Ինքը հերավար մասնակցելու է։ Ես չեմ պատկերացնում բանտից ինքը ոնց է մասնակցելու, բայց եթե որ ասում է, ուրեմն մի բան գիտք որ ասում է, եւ դա էլ է հաշվարկել։ Եվ այսպես ինչ կփոխի քաղաքական դաշտում նոր կուսակցության մուտքը ընտրությունների մեջ, այս կարևոր։ Ես անհամբեր սպասում եմ, թե նախ ում առաջարկելու վարչապետի տեխնացու կուսակցությունը, եթե ինքը տեխնացու չի առաջարկելու, այդ դեպքում ում է աջակցելու։ Վստահ եղեք, աջակցության եւ առաջարկության պարագայում քաղաքական դաշտում լինելու են լուրջ տեղաշարժեր։ Ընտրությունները այն ինչ որ նախապատրաստել են իրենց ձևով իրականացնել Փաշինյան Նիկոլենք, ամենայն հավանականությամբ չի լինելու, եթե կարողացավ կուսակցությունը, մասնավորապես Վարդան Ղուկասյանը իր ռեսուրսներով մասնակցի այս ընտրություններին։ Որտեղ սրանք ամեն ինչ արեցին, որ չկարողանա մասնակցի Գյումրիում, եւ չկարողացավ, Վարաշապատում չմասնակցի, մի խոսքով բոլոր տեղերում Փանաքարում չմասնակցի, կարողացել են մեկուսացնել, բայց հիմա կարծես թե տարբերակը գտել է մասնակցության Վարդան Ղուկասյանը եւ որոշել է համագումարով հայտարարի դրա մասին։ Մենք այսինքն փետրվարի 16-ի երեկոյան արդեն այս հարցերի պատասխանը կունենանք 10 օրից կթամենք 10 օրից եւ ես կարծում եմ ամեն դեպքում լավ նորություն չի լինելու Փաշինյան Նիկոլի համար ու Փաշինյան Նիկոլի համար այս վատ նորությունը միակը չի ընդհանրապես որ աշխարհում կա որ ես այսօր ուզում եմ ներկայացնել ուզում եմ սկսեմ նաեւ